Թվաբանական պրոգրեսիա. Նախքան թվաբանական պրոգրեսիայի վերաբերյալ օրինակներ լուծելը, նախ հիշենք, թե որ թվային հաջորդականություն է կոչվում թվաբանական պրոգրեսիա. Թվաբանական պրոգրեսիան անվանում այն թվային հաջորդականությունը, որի յուրաքանչյուր անդամ սկսած երկրորդից հավասար է իր նախորդին գումարած միևնույն հաստատուն թիվը. Այդ թիվը կոչվում է թվաբանական պրոգրեսիայի տարբերություն. Եթե այն թվային հաջորդականությունը թվաբանական պրոգրեսիա է, ապա գոյություն ունի այնպիսի դեթիվ, որ ցանկացած n բնական թվի համար այն գումարած 1-ը հավասար է այն գումարած d։ Ցանկացած այն թվաբանական պրոգրեսիայում n-երորդ անդամը այն է։ Այդ պրոգրեսիայի ամեկ առաջին անդամով եւ d տարբերությամբ արտահայտվում է հետեւյալ բանաձևով. Այնը հավասար է ամեկ գումարած d անգամ n-1 բանաձևով եւ կոչվում է թվաբանական պրոգրեսիայի n-երորդ անդամի բանաձև։ Եթե n-ը հավասար է 2-ի, ապա a2-ը հավասար կլինի ամեկ գումարած d անգամ n-ի փոխարեն տեղադրում ենք 2 + 1, այսինքն հավասար կլինի ամեկ գումարած d անգամ 1, որը կգրենք a1 գումարած d։ Նմանապես a3-ը, a3-ը հավասար է a2 գումարած d, այսինքն նախորդ անդամ գումարած տարբերություն հավասար է a2-ի փոխարեն տեղադրենք այդ բանաձևով, որ նշեցինք վերևում, արտահայտված արժեքը, այսինքն նախորդ անդամ գումարած տարբերություն a1 գումարած d, գումարած d հավասար է a1 գումարած 2d։ Նմանապես a4-ը հավասար է նախորդ անդամ a3 գումարած տարբերություն d, հավասար է a3-ի փոխարեն նորից տեղադրենք վերևում նշված բանաձևը, այսինքն արտահայտված a1 առաջին անդամով եւ d տարբերությամբ։ Ուրեմն a3-ը հավասար կլինի a1 գումարած 2d, գումարած d հավասար է a1 գումարած 3d։ Եվ այդպես շարունակ a-ը, երբ n-ը մեծ է կամ հավասար 2-ից, հավասար է a1, այսինքն առաջին անդամ, գումարած n-1 անգամ d, այսինքն n-1 անգամ տարբերություն։ Ինչպես տեսնում ենք, այս օրինաչափությունը a-n, n ինդեքսը հավասար է a1 1-ին գումարած n-1, այսինքն 1-ին գումարած n-1 միշտ դառնում է n, այսինքն հավասար է a-n-ի n ինդեքսին։Թվաբանական պրոգրեսիայում գտնել a3 անդամը, եթե a1-ը գումարած a5-ը հավասար է 48-ի։ a3-ը հավասար է a1-ով եւ d-ով արտահայտված, հավասար է a1 գումարած 2d, 3-ը հավասար է 1 գումարած 2, a1 գումարած a5-ը հավասար է 48-ի։ A1-ը գրենք նույնությամբ, առաջին անդամն է, գումարած A5-ը արտահայտենք A1-ով եւ D-ով, կլինի A1 գումարած 4D, սա A5-ն է, տեսնում ենք, որ 1 գումարած 4 հավասար է 5, հավասար է 48-ի։ A1 գումարած A1, 2 A1 գումարած 4D, հավասար է 48-ի։ 2-ը ընդհանուր դուրս բերենք փակագծից, 2 A1-ը բաժանած 2-ի A1
գումարած 4 դեմ բաժանած 2-ի 2 d հավասար է 48-ի։ Ամեկ գումարած 2 դեն հավասար է 48-ը բաժանած 2-ի։ Ամեկ գումարած 2 դեն հավասար է 24-ի։ Ամեկ գումարած 2 դեն հավասար է 24-ի։ Մյուս կողմից ունենք, որ A3-ը հավասար է A1 գումարած 2D, ուրեմն նշանակում է, որ A3-ը հավասար է 24-ի։ Լուծենք հետևյալ օրինակը։ Թվաբանական պրոգրեսիայում գտնել A1 եւ A21 անդամների գումարը, եթե A2 եւ A20 անդամների գումարը հավասար է 24-ի։ A1 գումարած A21 հավասար է։ A1-ը գրենք նույնությամբ, առաջին անդամն է գումարած A21-ը առաջին անդամով եւ d-ով արտահայտված կլինի A1 գումարած 20d։ Սա A21 անդամն է։ Ինչպես տեսնում ենք, 1-ին գումարած 20 հավասար է 21-ի։ A1 գումարած A1 2 A1 գումարած 20d։ Մյուս կողմից մենք ունենք, որ A2 գումարած A20-ը հավասար է 24-ի։ A2-ը հավասար է A1 գումարած D եւ A20-ը հավասար է A1 գումարած 19-D։ A20. Ինչպես տեսնում ենք, 1-ին գումարած 19-ը հավասար է 20-ի։ Հավասար է։ A1-ին գումարած A1 հավասար է 2 A1 գումարած D-ին գումարած 19-D 20D։ Ուրեմն 2 A1 գումարած 20D-ն հավասար է 24-ի։ Քանի որ մենք ստացել էինք, որ A1 գումարած A21-ը նաև հավասար է 2 A1 գումարած 20D, բխում է, հետևում է, որ A1 գումարած A21-ը հավասար է 24-ի։ Թվաբանական պրոգրեսիայում գտնենք A6-ը, եթե A3 գումարած A9-ը հավասար է 160-ի։ A6-ը հավասար է A1 գումարած 5D առաջի անդամով եւ D-ով արտահայտված։
A3 գումարած այնը, հավասար է 160, A3-ը արտահայտենք ամեկով և դեյով, կլինի ամեկ գումարած 2D, գումարած այնը, հավասար կլինի ամեկ գումարած 8D, հավասար է 160, սա A3-ն է, և սա A9-ն է, 1 գումարած 2 հավասար է 3, 1 գումարած 8 հավասար է 9-ն է, A1-երը գումարենք, 2 A1 գումարած, 2 D-ին գումարած 8 D, 10 D, հավասար է 160, 2-սը ընդհանուր դուրս բերենք փակագծից, 2 A1-ը բաժանած 2-ի A1 գումարած, 10 D-ն բաժանած 2-ի 5 D, հավասար է 160, A1 գումարած 5 D-ն, հավասար է 160-ը բաժանած 2-ի, A1 գումարած 5 D-ն, հավասար է 80-ի, մյուս կողմից ունենք, որ A6-ը հավասար է A1 գումարած 5 D, այսինքն բխում է, որ A6-ը հավասար է 80-ի.